Սիրելի ռադիո ունկնդիրներ եւ ակնդիրներ, մենք շարունակում ենք պատգամավոր Զոհրաբ Էֆենդին հաղորդաշարը եւ այսօր մեր տաղավարում նորից հրավիրել ենք ազգային ժողովի Հայաստանի Հանրապետության ազգային ժողովի պատգամավոր Էդմոն Մարուկյանին։ Բարև ձեզ, շնորհակալություն մեզ միանալու համար եւ շարունակենք Գրիգոր Զոհրաբի իբրև փաստաբան եւ իբրև Օսմանյան պարլամենտի պատգամավորի օրինագծերը, գաղափարները եւ այլն, եւ սահմանադրականության վերաբերյալ իր պատկերացումները քննարկելու եւ հնարավորության դեպքում զուգահեռներ անցկացնելու մեր ազգային ժողովի հետ։ Կուզեմ, որ այսօր մենք խոսենք ընդհանրապես արդարություն հասկացության հետ, որտեւ Զոհրաբը շատ հետաքրքիր, այսպես գաղափարներ ուներ եւ հետաքրքիր առաջարկներ նաեւ արել էր Օսմանյան պարլամենտին։ Նախ, որ տարբեր առիթներով, տարբեր օրինագծերի դեպքում եւ նաեւ իր փաստաբանության ժամանակ ասում էր, որ տարբեր օրենքներ կան ամեն մի երկիր, իր օրենքը ունի, կան նաեւ իսլամական օրենքը եւ այլն, բայց ասում է, իրավագիտությունը համայն աշխարհում մեկն է։ Այո, խոսքը կարծում եմ գնում է զարգացած աշխարհի մասին եւ իրավունքի մասին գիտությունը, մեծ հաշվով այնպես, ինչպես որ զարգացել է հռոմեական իրավունքից սկսած մինչ օրս, այդ սկզբունքները, այդ մոտեցումները դրանք պահպանվել են եւ ուղղակի զարգացել են եւ ըստ էության տեղայնացվել տարբեր ազգային առանձնահատկությունների կամ տարբեր տրադիցիաների մեջ, բայց սկզբունքները մնացել են այնպես, ինչպես որ կա։ Եվ այդ առիթով ասում էր, որ ես կկարծեմ, թե այլևս հին գլուխները փոխելու են նոր մարդը լալու են։ Իսկ նաև ինքը իր կոլեգաներին նկատի ուներ։ Ասում շատ լավատես է եղել, շատ լավատես է եղել Գրիգոր Զոհրաբը, կարծելով, որ այդ հին մոտեցումները կարող են վերափոխվել, վերանայվել իրավունքի, գիտության, իր պատկերացումների կամ ընդհանրապես իր մոտեցումների շրջանակներում։ Իրականում գիտեք, ես որ նայում եմ, խորանում եմ նրա այդ խոսքերի մեջ, հասկանում եմ, որ շատ իդեալիստական մոտեցում է նա ունեցել, թե արդարության, թե իրավունքի եւ այն հույսի, որ արդարությունն ու իրավունքը կարող են կյանքի կոչվել, իրացվել Օսմանյան Թուրքիայում։ Այսինքն իդեալիստական Օսմանյան կայսրության պարագայում, ոչ թե հավատացել է, որ դա կյանքի կոչվի այդ։ Որովհետեւ իր պատկերացումները եվրոպական են եւ կարծում էր, որ Եվրոպան հնարավոր է իր բարոյականությամբ տեղափոխել Օսմանյան Թուրքիա։ Այո, հիմա էլ այդ խնդիրը կա, մինչեւ հիմա էլ կարծում եմ նման քննարկումներ կան, օրինակ եթե դիտարկելու լինենք Թուրքիան Եվրոպայի խորհրդի անդամ պետություններից, այն երկրներից է, որի դեմ ամենաշատ գործերն են բերվում մարդու իրավունքների եվրոպական դատարան, եւ եվրոպական դատարանի նախադեպերով թուրքական օրենսդրությունը անընդհատ վերանայվում է, այսինքն անընդհատ եվրոպական իրավունք իր ազդեցություն ունենում է Թուրքիայի վրա։ Դանդաղ, բայց ունենում է։ Այո։ Այո։ Եվ շատ առումներով կարող ենք ասել, որ մեզանից առաջ են, եւ շատ առումներով էլ կարող ենք ասել, որ հետ են, բայց դա պետք է հաշվի առնել Թուրքիայի պետության ստեղծման եւ որպես տարածաշրջանային գոնե իմաստով, հա, գերտերության կոնտեքստում, որովհետեւ բաներ կա, որ նրանք հաշվի չեն նստում որևէ մեկի հետ։ Մինչդեռ մենք որպես փոքր երկիր չենք կարող մեզ նման հաճույքներ թույլ տալ, չենք կարող, թե վախենում ենք թույլ տալ, չենք կարող նաև այն առումով, որ լավ իմաստով եմ սա նաև ասում, որովհետև դու այդքան ռեսուրս էլ չունես, որ մարդու իրավունքների ինչ որ սահմանափակում կարողանաս կոպիտ ասած քաղաքական իմաստով մարսել։ Եթե խոսքի իհարկե Թուրքիան, օրինակ Ռուսաստանը, հա, կարող են չկատարել։ Չէ, ես դրական բաների մասին, բաների նկատի ունեի։ Այդ մասով որտեղ մեզ մոտ էլ շատ բաներ հենց եվրոպական մոտեցումներով շտկվեցին լավ առումով, ես բացասական բաներ։ Ես դա ես ասեմ, եւ Թուրքիան, եթե նայենք մեզանից, նա Եվրոպայի խորհրդի հիմնադիր անդամներից կարելի կարող ենք ասել, որ համարվում է Հայաստանը 2001 թվականին է անդամագրվել Եվրոպայի խորհրդին եւ Եվրոպական դատարանին Ադրբեջանի հետ միասին, իսկ Թուրքիան դեռ արդեն երկար ժամանակ այդ որոշումները իրագործում էր իր երկրում։ Եվ նաեւ հունական գործերի հետ կապված կարող եմ ասել, այստեղ չնայած Գրիգոր Զոհրաբի թեմայից կարող ենք չեղվում ենք, բայց որպես Թուրքիային հասկանալու առումով հույները հունական բազմաթիվ գործեր հասել են Եվրոպական դատարան եւ պահանջատեր դարձել, որ իրենց տնից են զրկվել, իրենց ժառանգությունից, մինչդեռ մենք հայերս ցեղասպանությունից հետո, հա, այդ խնդիրները չեն կարողանում մինչեւ հիմա Եվրոպական դատարան հասցնել, ընդդեմ Թուրքիայի, խոսքը սրա մասին է գնում։
Հենց այս թեմայի ոնց որ թե ամիջապես շարունակություն է դառնում արդարության արագության հարցը։ Զոհրաբը պնդում էր, որ արդարությունը արագությամբ միայն կրնագոյություն ունենալ։ Սա շատ հետաքրքիր է, որտեվ ինքը կոնկրետ նկատի ուներ, որ եթե մեկ, ասենք, ինչ-որ դատաբարություն է լինում այդ նախնական դատարանում, այսինքն կամ առաջին ատյանի դատարանում, հետո վիճարկման կամ բողոքարկման համար ահռելի ժամանակ է սպառվում, կամ դատարանը իր որոշումները շատ ուշ է կայացնում, միջերները 100 տարի անցել է, բայց այդ խնդիրները այսօր ակտուալ են, թե Թուրքիայում, թե մյուս Եվրոպայի խորհրդի անդամ մեծ երկրներում, թե նաև Հայաստանում, հիմա դա կոչվում է ողջամիտ ժամկետ, և որենց դիրը ասում է, որ գործը պետք է քննվի ողջամիտ ժամկետում։ Ինչ են շնորհակում ողջամիտ ժամկետ, դա արդեն թողնված է նախադեպային իրավունքին և այն մոտեցումներին, որ դատարանները հարթում և այդ պատկերացումը ձևակերպում են։ Արդարության արագացման հետ կապված նաև պետք է ասեմ, որ նաև սկզբունք կա, որ միայն հասնել նրան, որ վճիր լինի, որ դու ճիշտ ես, դու հաղթել ես, դու արդար ես, դա դեռ խնդրի լուծումը չէ։ Նրա համար է ասվում, որ դատական ակտերի հարկադիր կատարման այդ ընթացակարգերը և համակարգը, որ գործում է տարբեր երկրներում, տարբեր կերպ է դա կոչվում, այն պետք է շատ լավ գործող մարմին լինի, որ դու հնարավոր է գնաս և շատ արագ ստանաս վճիր, որ դու ճիշտ ես և արդարությունը քո կողմն է, բայց այն կյանքի չկոչվի, արդարությունը ի կատար չհացվի, և արագացման տեսանկյունից սա մասին է խոսքը, որ քանի դեռ այն չի կատարվել, ուրեմն մենք չենք կարող խոսել, որ արդարադատությունը տեղի ունեցել։ Մինչդեռ շատ տարբեր մոտեցումներ կան, որ կարծում եմ հենց Գրիգոր Զորապը այդ մոտեցմանն է հակադրվել, որ մենք մեր մասով մեր գործը արել ենք, ասել ենք, որ դու ես ճիշտը, վերջացածը, բայց որոշումը ի կատարածված չի և արագության խնդիր կա, այստեղ շատ կարևոր։ Ես զարմանում եմ նրա վրա, որ այդքան ժամանակ անց դեռ այս խնդիրները ակտուալ են, և ակտուալ են թե եվրոպական տարածքում, թե Միացյալ Նահանգներում։ Ըստ Զոհրաբի, Վճռաբեկ ուրեմն ատյանը, բացի դատական լինելուց, բացի դատական ատյան լինելը, պետք է, ասում է, նուրբ խնդիրներու լուծման համար գիտական հանձնաժողով մը ըլլա, նուրբ խնդիրներ, որուն ամեն մեկ վճիրը բարձր ուսուցումի մը արժանիք ունենա և ապահովե դատարաններու ըմբռնումներու մի օրինակություն։ Հիմա դուք նախադեպերի մասին ասացիք, որ այսինքն նմանատիպ բոլոր տեսակի դատերը, հա, կամ խնդիրները մի օրինակությամբ լուծել։ Սա կարևոր բան է, դա շատ կարևոր բան է, էլի մեր կոնտեքստում դիտարկենք, երբ որ 2005 թվականին մենք փոփոխություն կատարեցինք սահմանադրության մեջ, մենք Վճռաբեկ դատարանին Հայաստանի Հանրապետությունում տվեցինք յուրահատուկ առաքելություն, սահմանադրությունն ասում է, որ Վճռաբեկ դատարանը դա օրենքի միատեսակ կիրառելիությունն ապահովող ամենաբարձր դատական ատյանն է, այսինքն միատեսակ կեր, որովհետև գիտեք, առաջին ատյանի մակարդակում, վերաքնիչ դատարանների մակարդակում մոտավորապես նույն իրավիճակում եղած գործերով, հա, դատարանները տարբեր որոշումներ են կայացնում, և այստեղ լուրջ խնդիր է առաջանում արդարադատության տեսանկյունից, որ քաղաքացին չի հասկանում, թե ինչա տեղի ունենում։ Ինչու մի կողմից տեսնում է, նույն փաստական հանգամանքներով գործ կա, հա, ուղղակի կողմերն են, այլ անձերն են, հա, մի դեպքում դատարանը այս ձևով է առաջնորդվում, մյուս դեպքում այլ ձևով, և սա է պատճառը, որ Վճռաբեկ դատարանը այդ առաքելությունը ստացել է, և այդ առաքելությունը պետք է իրականացնի, որ միատեսակ կիրառելիություն լինի և կանխատեսելի լինի արդարադատությունը այս առումով։ Եվ շատ կարևոր սկզբունքի մասին է խոսում Գրիգոր Զորապը, որը պետք է ասեմ, որ մինչև հիմա էլ ամբողջությամբ կյանքի կոչված չէ, այսինքն այնպես չէ, որ ինչ գործ հասնում է վերա Վճռաբեկ դատարան, նրանք նայում են և այն ուղում են և միատեսակ կիրառելիություն են ապահովում, չնայած որ այդ առաքելությունը դրված է, փաստաբանները պայքարում են սրա համար։ Իսկ ես ինչքան գիտեմ, Վճռաբեկ դատարանը ինքը որոշում է, որ գործերը վերցնի Վճռաբեկության։ Այո, հենց դրանում էլ նաև մեծ հաշվով խնդիր է, կամայականության հարց կա, որովհետև ինչ է ասվում, որ դատարանը ստանում է հազարավոր գանգատներ, բայց դրանցից վերցնում է նրանք, որտեղ տեսնում է, որ իրավունքի խնդիր կա, իրավունքի զարգացման, միատեսակ կիրառելիության, բայց փաստ չէ, որ այդ բողոքները շատ-շատ են, որ ամբողջությամբ բավարարվում են այդ պահանջները։ Մյուս կողմից նաև բողոքները շատ են այն մասով, որ հիմա կարող դուք ասել, Գրիգոր Զորապն էլ այս հարցը բարձրացրել, որ Վճռաբեկ դատարանը բողոքները հետ է վերադարձնում, չի քննարկում և չի պատճառաբանում,
Եվ կողմը քաղաքացին, հա, որ որ բողոքաբերն է եղել, այդպես էլ չի կարողանում հասկանալ, վերջի վերջո ինչումն է բանը, ինքը սխալ էր բողոքը գրել, իրավունքի հարց չկար, միատեսակ կիրառության հարցը չէր, թե եվրոպական դատարանի նախադեպային հարցը այստեղ կարևոր չէր, որը որ ինքը հղում է կատարել, այսինքն այս հարցերը քննարկման առարկա չեն դառնում։ Եվ մենք օրենսդրական փոփոխություններ իրականացրեցինք, պարտադրելով վճռաբեկ դատարանին պատճառաբանված որոշումներ տալ մարդկանց, որ մարդիկ իմանան, թե ինչն են սխալ արել եւ ինչու իրենց վճռաբեկ բողոքը քննարկման առարկա չի դառնում։ Ինչու մեծ ռեսուրսներ է պահանջում վճռաբեկ դատարանից, որովհետեւ այդ հազարավոր բողոքները պետք է նրանք հիմնավորեն, պատճառաբանեն, ինչու են վերադարձնում, բայց սա շատ կարեւոր է արդարադատության առումով։ Իսկ այստեղ կա կրթության հարց, այսինքն գիտելիքների հարց, թե կամայականության եւ քաղաքական հարց է, ասենք։ Գիտեք, կարելի է ասել, որ նաեւ դա էլ կա, չնայած որ դատական համակարգում անընդհատ շարունակական իրավաբանական կրթության վերապատրաստումների շրջանակներում դատավորների ծառայողական պիտանելության այդ ցուցակների առաջխաղացման հետ կապված այս հարցերը անընդհատ քննարկվում են։ Եվ հիմա մենք Հայաստանում ունենք արդարադատության ակադեմիա, որտեղ որ դատավորները վերապատրաստվում են ժամանակ առ ժամանակ իրենց գրաֆիկներով, եւ բնականաբար շարունակական կրթության կարիքը միշտ կա։ Այսինքն նրանք նորնակ պետք է միշտ տեղեկացված լինեն նոր նախադեպային որոշումների, նոր նախադեպերի, եվրոպական դատարանի նոր մոտեցումների մասին, որտեղ երբ որ տեղյակ չեն, փաստաբանները հում են կատարում դրանց վրա կամ խոսում են այդ փաստերի մասին, նրանք ուղղակի ասում են մենք չգիտենք կամ արհամարում են, չեն խորանում, սա շատ կարևոր է կարծում եմ։ Սրանից 100 տարի առաջ Գրիգոր Զոհրաբը, Օսմանյան պարլամենտի պատգամավոր, պնդում էր, որ դատավորները Օսմանյան կայսրության մեջ պետք է լինեն կրթյալ, առնվազն մեկ եվրոպական լեզու իմանան, և որ պետք է տարանջատվեն քաղաքական, պատժական, քրեական նկատի ունի առևտրային եւ այլն եւ նեղ մասնագիտական այսպես ուղղություններով։ Հայաստանում դա կա, թե քրեական եւ քաղաքացիականը կա, բայց ես ասեմ, իջ ձեւը մեզանում, մենք ունենք ընդհանուր իրավության դատարաններ, որտեղ քննվում են բոլոր գործերը, բացի վարչական գործերից, եւ ընդհանուր իրավության դատարաններում ունենք դատավորների բաժանում ներքին, եւ քրեական գործերը մակագրվում են քրեական մասնագիտացում ունեցող դատավորներին, քաղաքացիական գործերը, այո, քաղաքացիական մասնագիտացում ունեցող դատավորներին։ Մենք բազմաթիվ անգամ ականատես ենք լինում, կարդում ենք, ինֆորմացվում ենք այն մասին, որ դատավորների կատարած, այսինքն հրճակած, այսպես ասած, վճիռների, զարմանալի վճիռների շատ դեպքերում, մի խոսքով արդարադատության, անարդարության մասին ենք շատ անգամ ենք լսում, որ հենց դատարաններում ամրագրվում է։ Զոհրաբը առաջարկում էր հետևյալը Օսմանյան պարլամենտում, ասում է, նույնիսկ մեկ անգամ գործած ծանր կամ դատավորների մասին է ասում, նույնիսկ մեկ անգամ գործած ծանր կամ թեթև սխալների կրկնությունը, նաև ժողովրդի գործերը ձգձգելու սովորությունը, պաշտոնանկության պատճառ ոչ միայն պետք է դառնա, այլև այլ հետևանքներ պիտի ունենա, ոչ միայն պիտի դրանք պաշտոնանք արվեն այդ դատավորները, այլև պատասխանատվության պիտի ենթարկվեն։ Այս հարցը շատ է քննարկվել Հայաստանում նույնպես, եւ գիտեք, մենք կարգապահական այդ խնդիրը ունենք, եւ երկու կարծիք կա, որ մի դեպքում, եթե մենք շատ ենք կենտրոնանում դատավորներին կարգապահական վարույթներով պատժելու վրա, նրանց անկախությունը, նրանց ազատությունը սահմանափակվում է, հա, նրանք ազատ չեն, անկախ չեն, անաչառ չեն լինի եւ այլն եւ այլն, եւ մյուս կողմից նաեւ կա կարծիք, որ եթե դատական սխալի պատճառով մենք խնդիրներ ունենք որպես պետություն, հիմա օրինակ եվրոպական դատարանի առջև մեծ գումարներ ենք վճարում պետական բյուջեից, պետք է ռետրո սպեկտիվ, հա, դա տարածվի եւ այդ խնդիրը բարձրացվի, եւ դատավորը, որը որ այդ դատական սխալը թույլ է տվել, պատասխան տա դրա համար։ Այլապես մենք կունենանք իրավիճակ, որ նրանք ոչ թե անկախ կլինեն, այլ անպատժելի, այսինքն դուս կգա, որ ինչ ուզում անեն, ով ուզում ատուժվի դրա պատճառով, իրենք պատասխանատու չեն։ Այստեղ չեմ կարող ասել, որ գործերի ձգձգման հետ կապված հնարավոր է դատավորին ազատեն, բայց կարգապահական պատասխանատվության հաստատ կարող են ենթարկել, օրինակ նկատողություն տալ, չգիտեմ, տարբեր կարգապահական պատասխանատվության ձևեր կան, եւ մեզանում էլ դա գործում է,
եւ գիտեք կա արդարադատչյան խորհուրդ, արդարադատչյան խորհրդի կարգապահական հանձնաժողով, որ անկախ մարմին է խորհուրդը ըստ օրենքի եւ սահմանադրության եւ պետք է նրանք այս բողոքները քննարկեն եւ ըստ օրենքի եւ սահմանադրության շատ բան կա ամրագրված, այսինքն մենք այդ ինստիտուտները ունենք, ես դա եմ ուզում ասել, բայց որ կա դրա հետ կապված բնականաբար բողոքներ, բավարարված չեն մարդիկ, փաստաբանները միշտ բողոքում են, սա միանշանակ է կա։ Իսկ դատական քննիչների համակարգը, որտեղ Զոհրապը խոսում էր նաև այս մասին, վերահսկողություն դատավորների վրա, հիմա ասացիք այդ, հա, խորհուրդը հավանաբար։ Քանի որ դատական իշխանությունը պետք է լինի անկախ իշխանություն, օրենսդիր եւ գործադիր իշխանություններից, որպես իշխանության մեկ այլ ճյուղ եւ տարանջատման տեսանկյունից փոզսպումների եւ հակակշիռների, իր հսկողությունը պետք է լինի իր ներսում, այսինքն ինքնակառավարող մարմնի ներսում։ Տեսեք, մենք ունենք դատավորների, նախագահների խորհուրդ, որտեղից որ ընտրում են, հա, արդարադատության խորհրդի անդամներ, եւ նաեւ մյուս մասին արդեն ազգային ժողովն է նշանակում, նոր սահմանադրությամբ ավելի մեծ լիազորություն է տրված ազգային ժողովին, եւ այս առումով անկախ մարմին է, որը որ մեծ հաշվով այո հսկում է կարգապահական եւ այլ առումներով դատական իշխանությանը, բայց այդ քնիչներ մենք չենք կոչում դրանց, հա, մեզ դատականիշներ չենք կոչում, դատականիշներ նման բան չկա։ Եթե դատավորը քրեայորեն հետապնդելի արարք է թույլ տվել եւ նա կասկածվում է ինչ որ հանցագործություն կատարելու մեջ, ապա այս դեպքում պետք է նա զրկվի անձեռնմխելիությունից, արդարադատության խորհուրդը պետք է քննարկի, դիմի հարաբերության նախագահին, զրկելով նրան անձեռնմխելիությունից, եւ նոր կարող է դատավորը վարույթում ներգրավել որպես մեղադրյալ և քննության առարկա դառնալ։ Նախորդ ուրեմն վարչակարգի ժամանակ Զոհրապի, այսինքն Համիդյան շրջանում ավելի այս համակարգը պահպանողական համակարգ էր, հիմա ասում է եկել է ժամանակը նոր սահմանադրության վերահաստատման, ուրեմն նախաձեռնողական, ազատական եւ այլն եւ այլն, ես ոքու համար այդ մոտեցումներից ես հասկանում եմ, որ Թուրքիայում, Օսմանյան Թուրքիայում այդ ժամանակահատվածում եղել է որոշակի լուսավորության ժամանակներ, բարեփոխումների, խոսքի ազատության, եւ որ այդքան հնարավորություն է տրվել առաջին հերթին, որ Գրիգոր Զորապը հայտնվել է parlamentum սա մեկ, եւ երկրորդը, որ հայտնվելով հանդերձ եղել է շատ լուրջ պատգամավոր, լուրջ մոտեցումներ ունեցող եւ բավականին ակտիվ իր մոտեցումներով ազատական տեսանկյունից։ Ես այդ մոտեցումները, այդ իր բարձրացած հարցերը դրա մասին եմ խոսում, որ նա տեսել է յուրահատուկ բարեփոխումների բազդուռ, որ կարող է հնարավորություն, հա։ Քիչ առաջ Վճռաբեկ դատարանի մասին խոսվեց։ Հիմա երբ որ Զոհրապն ասում էր, որ արդարությունը նաև շատ արագ պետք է տեղի ունենա, նաև նկատի ուներ, որ տարածքը հսկայական է Օսմանյան կայսրության, եւ ասենք հերավոր գավառներից մեկը, որ իր վճիռը ուզում է բողոքարկել, ամիսներ տևում է, մինչեւ ինչ որ փոխադրամիջոցով կարող է գալ հասնել Պոլիս, Կոստանդնուպոլիս։ Հիմա տարածական առումով, եւ ասենք գավառներում այս վիճակը սոսկալի է, այսինքն գավառներում մարդիկ զրկված են արդարությունը, արդարության հասնելու հնարավորությունից, զուտ թեկուզ այդ ֆիզիկա, այսինքն տեխնիկական պատճառներով։ Խոսքը գնում է դատանի մաչելության մասին, ֆիզիկական մաչելության մասին, եւ այս հարցը մենք էլ քննարկել ենք նաեւ խորհրդանում, երբ որ խոսում է օրինակ վարչական դատարանի նստավայրի մասին, թե որտեղ են նստավայրերը եւ որքանով են դրանք մատչելի քաղաքացիների համար, հա, ինչ որ գյուղից հասնել այդ դատարան, փաստաբան գտնել, գործդ կազմել տալ, եւ բնականաբար Թուրքիայի նման պետությունում, որը տարածքով ավելի մեծ է եւ հնարավոր է, որ դատական դատարանի նստավայրը 100 տարի նստավայրերը ավելի իրարից հեռու լինեին բնակավայրերից, եւ միանշանակ այս խնդիրը կարող է լինել։ Եվ հիմա եթե ասենք փոստը արագ աշխատում է, չգիտեմ, էլեկտրոնային կապի միջոցներ կամ բան, այն ժամանակ պետք է ֆիզիկապես գնա իր հասնելի դատարան փաստորեն, եւ սա լուրջ խնդիր է եղել։ Եվ դա նաեւ պատճառ էր, որ մարդիկ ետ կանգնեին, ասում է Զոհրապը, օկտավետ եւ շահաբեր ձեռնարկներից, որովհետեւ եթե արդարությունը պաշտպանելու խնդիր լիներ, ապա ծառանար իրենք տանուլ կտային, հենց թեկուզ մենակ այդ պատճառով տարածություն։ Միանշանակ, եւ այդտեղ զարգացել է այլ իմ ինստիտուտների դիմել է, շակերտներով եմ ասում, եւ որ
ինչ որ գյուղում ինչ որ մարդ կա, որ ինքնում են, հա, գյուղապետն է կամ այդ տեղի իշխանիկն է, որը այդ խնդիրները լուծում է, բայց ոչ օրենքի ինքնադատաստանը տեսնում են, հա, այսինքն դատական իշխանության զարգացման առումով շատ կարևոր է, որ քաղաքացիները իրենց ունեցած վեճերը, խնդիրները միշտ բերեն դատարան, դատարանը լուծի դրա վերջնական լուծման իրավունքը, դատարանը ունի եւ դատարանը արդարադատություն իրականացնի, բայց երբ որ նման խոչընդոտներ կան, մատչելիության, ժամանակի ձգձգման հետ կապված, մարդիկ դիմում են տարբեր բաների, հա, ինչ որ գողականի կարող է դիմել այդ ժամանակահատվածում կամ ինչ որ հեղինակության, իշխանության, գյուղապետին, քավորին, այսինքն մենք պետական ինստիտուտներից դուրս այո եկեղեցուն կամ տեղական, այսինքն այս խնդիրը միշտ եղել է, մենք միշտ սա ունեցել ենք Հայաստանում, իմ վերջի հաղորդման ժամանակ ես անդրադարձել եմ այն խնդրին, որ մի կողմից դատարանների նկատմամբ վստահությունը բարձր չէ, բայց դատական գործերը գնալով աճում են սարսափելի մեծ թվերով եւ ցանաբեռնությունը դատարանում շատ մեծանում է, այսինքն մարդիկ իրենց խնդիրները սկսել են ավելի շատ բերել դատարան, դատարանով լուծելու ճանապարհից են օգտվում մի կողմից, իսկ մյուս կողմից վստահությունը ամեն դեպքում վստահություն չունեն, այսինքն էս լուրջ հարց է, դիլեմա է ինձ համար։ Գուցե դա երկրորդ փուլի խնդիրն է, դատարանները մաքրել։ Ես կարծում եմ դիմել ամեն դեպքում ճիշտ է, որտեղ այդ մեխանիզմը կկայանա, կհզորանա, կուժեղանա, անկախ կդառնա, պրոֆեսիոնալ կդառնա այն դեպքում, երբ որ նրան շատ դիմեն, վստահեն իրենց խնդիրները եւ նաեւ հետո եթե դժգոհեն բողոքարկեն, դրանով էլ վերաքնության խնդիր բարձրացնեն, այսինքն ինքը չի գործի, եթե մենք իրան բոյկոտենք, դա շատ կարևոր հանգամանք է։ Շնորհակալություն։ Ես էլ եմ շնորհակալ։ Մենք կշարունակենք պատմել Օսմանյան պարլամենտի պատգամավոր Գրիգոր Զոհրաբի մասին, հետևեք մեր հաղորդումներին։